Լոռու մարզպետարանում տեղի ունեցավ 2015 թվականի ընթացքում գյուղատնտեսության ոլորտում կատարված աշխատանքների հաշվետվությունը։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը ներկայացրեց տարվա ընթացքում կատարված աշխատանքներն ու բացթողումները ըստ ենթաբաժինների։ Ձեռքբերումների մասին խոսելիս Հակոբյանը նշեց վարելահողերի ծավալների մեծացումը 2015-ին օգտագործվել է ընդհանուր հողատարածքների 75%-ը, որը զգալի բարձր ցուցանիշ է։ Վերջին տարիներին կառավարության կողմից մարզի հող օգտագործողներին աջակցելու նպատակով տրամադրվում է աշնանացան ծորենի առաջին վերարտադրության, կարնանացան գարու, արվույտի, կորնգանի և եգիպտացորենի բարձրորակ սերմացու։ Կարևոր աջակցությունը նաև գյուղական տնտեսություններին ու աչելի գնով ազոտական, ֆոսֆորական և կալիումական պարարտանյութերի և դիզելային վառելանյութի տրամադրումը, ինչի շնորհիվ զգալի ավելացել է վարելահողերի նպատակային օգտագործումը։ 2015-ի ընթացքում մարզին պետական բյուջեի միջոցներից տրամադրվել է 2300 տոննա ազոտական պարարտանյութ, 100 տոննա ֆոսֆորական պարարտանյութ, 100 տոննա կալիումական պարարտանյութ, 1.300.000 լիտր դիզելային վառելանյութ։ 2010-2014 թվականներին Հայաստանի Հանրապետությունում հացահատիկային մշակաբույսերի սերմաբուծության և սերմարտադրության զարգացման ծրագրի շրջանակներում մարզին հատկացվել է 403.4 տոննա աշնանացան ծորենի առաջին վերարտադրության սերմացու, 80 տոննա գարու սերմացու, 5.7 տոննա արվույտի, 17.1 տոննա կորնգանի սերմացու։ Անցած տարվա ընթացքում ոռոգման ուղղությամբ կատարված աշխատանքները ևս քիչ չեն եղել։ Պետական բյուջեի միջոցներով վերանորոգվել են այրում ճոճկան, շնող 1, ճոճկան 1 և ճոճկան 2 պոմպային կայանները։ Նորոգման աշխատանքների իրականացման համար պետ բյուջեից կատարվել է շուրջ 7.9 միլիոն դրամի ներդրում։ Գյուղվարչության ղեկավարի հավաստմամբ 2016 թվականին գյուղատնտեսության ռազմավարության գլխավոր նպատակն է ավելացնել գյուղացիական տնտեսությունների եկամուտները և կրճատել աղքատությունը գյուղական բնակավայրերում։ Այդ նպատակին հասնելու համար 2016 թվականին անհրաժեշտ է քայլեր ձեռնարկել գյուղացիական տնտեսությունների խոշորացման ուղղությամբ, գյուղատնտեսական արտադրության կազմակերպման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով, ստեղծել տոհմային տնտեսություններ, կոոպերատիվներ, ձևավորել տոհմաբուծական ծառայություններ, մարզում ստեղծել հացահատիկի լաբորատորիաներ, բազմամյա կերաբույսերի և բարձրորակ անասնակերերի արտադրության կատարելագործում, գյուղատնտեսությունում ապահովագրական համակարգի ներդրում։ Գյուղատնտեսական մշակաբույսերից բարձր և էկոլոգիապես մաքուր բերք ստանալու համար խիստ կարևոր է մարզում առկա օրգանական պարարտանյութերի օգտագործումը, անհրաժեշտ է խթանել տեղական պարարտանյութերի արտադրությունը, հակակարգտային կայանների թվի ավելացում, հացահատիկային բանջարաբոստանային մշակաբույսերի ու կարտոֆիլի սերմաբուծության և սորտաթարմասման հիմնարարների արմատական լուծումը։ Մարզի ղեկավարը որպես գլխավոր խնդիր առանձնացրեց բաժնի թերացումը գյուղական համայնքների ղեկավարների հետ աշխատանքներում, հանձնարարեց ինտենսիվ քայլեր ձեռնարկել այս ուղղությամբ ևս։ Ծորենի հայտ ենք ներկայացնում, հետո գալիս են դրանից ծորենի վայրենք։ Պարտանյութը տարվա ընթացքում կամ հրաժարվում ենք, կամ քիչ-քիչ ավելացնում ենք։ Տեսնում ենք մնացած մարզերի ծովը հրաժարվում, որ մենք ստիպված հերցնենք։ Նույնը դիզվարելիքը, նույնը ֆոսֆորական կալիումական պարտանյութերը։ Այնպես որ պետք է, որ համայնքի ղեկավարը, եթե դուք ճիշտ աշխատեք, ճիշտ ներկայացնեք, շրջանավերականները ժամանակին ուղարկեք, հայտը ժամանակին պահանջ է։ Դե չէ, ուշացված այնքան հայտ էր գալիս, որ չգիտես ինչ անցա։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։